լայվ ենք լինելով всё preparing-ն դառնում հըհը ու всё լայվ ենք բարի երեկո ողջույն ողջույն հարգելիներս ինչպես միշտ երկու շաբթի աշխատանքային օրվա 3 օն է եւ ինչպես միշտ այսօր մենք zoom room-ի ուղիղ եթերում ենք եւ այսօր ուզում ներկայացնել մեր յուրին Ալեքսանդր Ադամյանին, បարի երեկո, Ալիկ ջան, շնորհակալություն որ ժամանակ հատկացեցիք երկար։ Ա զու ուղակի այսպես միանգամից շատ արագ անցնենք միանգամից կարաբլանաբալ, բայց իզումեմ ոչ էլ անցնելը մի հետաքրքիր բանի մասին, հետաքրքիր չէ կարևոր բանի մասին, կարևոր անդրադարձ անենք ըհ IT տեխնոլոգիական հայկական IT տեխնոլոգիական աշխարը շատ մեծ կորուստ ունեցավ Անտիալ Շապաթ ի դեմս Կարեն Վարդարյանի բարձր տեխնոլոգիական զեռնարկությունների միության հիմնադիր գործադիր տնօրենին Կարեն Վարդանյանն ազնվավորություններ, ով կարողանում էր եւ կարողացել էր իր շուրջ համախմբել հայկական ես digital եւ startup էկոսիստեմայի Ա, բոլոր խաղացողներին հիմնական խաղացողների եւ չի գիտեմ իմ կարծիքով շատ վառ կերպ արարեր Ալեքջան խոսքը քեզ։ Հա, համաձայն եմ, նախ շնորհակալություն որ հրավիրեցիր հր, Արտակ ջան, շատ հաճելի էր գտնվել այստեղ։ ա, Կարենին անձամբ շատ քիչ եմ շփվել հետը, բայց ես այս էլ تنس ի ոնց որ կողքից ինչքան ով որ տեսել եմ գործով հիմնականում, հա շատ իրականում ոնց որ նվիրալ մարդ էր։ Ես շատ ափսոս որ تنس դեպք պատահեց, յոկ ոնց որ մեծ կորուստ ունեցանք էլի։ Ամբողջ ազգը, ամենց կոնկրետ IT ըհըհը մեր community-ն Եվ ճիշտն ասած նաև հատկանշականը այսօր լրատվականները տարածեցին, որ Կարեն Վարդանյանի հոկե հանդգստի թաղման առողջության ժամանակ Կարեն Վարդանյանին ճամփում էին այդ յարխուշտայով, այդ մարտական ճարով իր ընկերները, հարազատները, համախոհները ինչի համար, որովհետև կարծում ենք, որ ինքեն մարդները, որ կռիվեր տալիս, ոչ թե վերջի վարկյան, ոչ թե վերջի պատ, դրա համար ը չգիտեմ հավերժ պարկ նրա նման նվիրալների։ Ա تنس արի անդրադառնանք մեր խնդիրներին։ Ես ուղղակի ցույց եմ հիշեցնել, որ Ալեքսանդր Ադամյանը հանդեսնում architecture retention force ստարտափի, կարող չէ ստարտափի ըան, ասենք ինքը հլը full գործող բիզնես մոդել չի էլի, չէ՞, տեստինգների փուլում, հա։ Ստարտափի հիմնադիրը եւ ամենասկզբից եկեք ծանոթանանք ալիկի հետ։ Ալիկ ջան, խնդրում եմ ներկայացրա, որտեղից ես գալիս, ուրից գնում, ի՞նչ նպատակներ ունես, որտե՞վ քեզ այդտենց շատ քչերը գիտեն։ Ահա, իհարկե, ներկայացնեմ՝ երևի թե իմ Մուտքա IT, կամ ի լասել սկսվեց 90-ականների ամ երවිතից ես չեմ ցխալ 96 թվականին երբ հայรัส միացան արանգներից համակարքիջ բերեց որտեվ հայաստանը դժվար էր դտնելը ու այդ համակարքիչը այն ժամանակ տենց պենսիումը լրի դուրս եկել եթե չեմ ցխալվում 386 էր հա տենց ինքը շատ թույլ հիմիկվա դավաններով է ժոսկի դիսկերով չէ մեծ վլոպին 아이ցի համենց մեծ флоպի դիսկերի տեղուներ համ փոքր mm. ու 20 20-ն են իր 120 մեգաբայթեր ընդամենը, հա, այդ hard drive-ը ընդամենը 120 մեգաբայթ է։ Հիմա այդ պատկերացնել անհնար է երևի հաստən։ Դե հա։ Ա ու մի քանի դուփել տենց լիցենզիա խաղեր էր վերել, որ թե ասենք երևի մտածմեր ասենք հաստատ հետ է ա կիրկլնի ու իրօք հետ է կիրել, տենց Mortal Kombat 1 ունեի флоպի դիսկերով 3 դիսկեր։ Ա ու էդ 120 մեգաբայթի մեջ իրականում շատ քիչ բաներ տեղավորվում, բնականաբար, նույնիսկ այն ժանակ, երբ որ ամեն փոքրը, մեկը քիչ բան է տեղավորվում, ու իմ առաջի ոնց որ փորձ համակարգչի ետեներ, որ այդ ողորցի ցախ ոչ exe ֆայլերը ջնջել, որովհետև դրանցից ոնց որ օկուտ չկա, ասենք իրancs վրա կլիկեի իան, բան չէլ տեղի ունենում։ Ասա տեյա հագինտեղ։ Ինչ է վառի restart-ը, restart-ից հետո բնականաբար չմիացավ ամեն ինչ, չէ՞։ Ու տենց եկան օկնության, флоպիներով Windows-ն ստացեցի, Windows 3.1-ներ այդ ժամանակ։ Հա, ու yes, ոնց որ Spend ներսից հասկացա մտարապես ինչ կարելի անել, ինչ չի կարելի անել ու տենց իմ էքսպերimental ոնց որ այդ այդ պայծառը շատ ուժեղ այսպես զարթնեց այդ ժամանակ սկսեցի համակարգի է տարբեր համակա բաներ անել այսպես շատ նախապատմությունը իրականացվել է հա ը եւ այսպես եւի դրա պատճառով հետո ոչցի ընդունվել համասրան այդ գծով ընդունվեց ԵՊՀ-ի Կիրառական մաթեմատիկայի ինֆորմատիկայի ֆակուլտետ 2001-ին եւ այդ ժամանակ լայքը մեր Հայաստանում ոնց ծածկի հայտը հայտը այտեն շատ լավ գործattu էր բոլորը երազում էին այդտեղ աշխատել, հայտնի դեղ հայտնվել ու համասանեցած է որ կուրսերս սկսեցի իրանք այդ առաջի կուրսսներ ոնց որում մասնակցեցի եւ ընկերոջս հետ անցանք լայքս աշխատանքի մոտapes մի 4 ամիս հետո մենք ոնց որ վերցացին որպես ինտերն էլի այսպես ասած ու առաջի աշխատավարձյան հիշում են ճանաչում ը չկի դա ոնց ոնց էլ այն ճանաչ տենց բայց մենս չեկեր էին տալիս edge sbc որ գնում էինք յուրո էինք ստանում ու 40 եվրո էր իմ առաջի աշխատավարձը ու տես գնացեք edge sbc-ում այդ փողը թվեցին է շատ շատ հավես է իրականը շատ այս ռոմանտիկ է էտ ամենի չէ իդեպ լայքս արմենիայի աշխատանքից ա ըղել նաև արման աթոյանը ինքը մեջյորներ ըղել ու կակրաս դրա մասն էին խոսում որ երբ որ լայքը Հարմենիան Հայաստանում փակվեց շատ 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 ቱրին պայцаր ծրագրավորողներ տարբեր տեղեր ծրվեցին բայց հիմնականում ամենեկը սկսեց իր սեփական բիզնեսը հա հենց sense asած development-ment-ը ոլորտում հա համանցին հա իրոք շատ կազմակերպություններ դարստեղծեցին հա ու հիմնական ոնց որ տենց աշխատեցի եւս երկու այլ կազմակերպություն դրանից հետո հա ու բանակ եմ գնացել ընթացքում հետո հետ են վերադարձել եւ անի եւ անեն եւ 2011-ին ինկերցեց այդ որի հետ ենց լայքումել ծառոցացել ենք հիմնարձինք առաջ IT կազմակերպությունը մեջ առաջի şey IT կազմակերպությունն է, այսինքն ոչ թե աշխարհի։ Այն simply technologies-ն է, որը իրականում հիմա այլ շատ дав զարգանում է, աճում է եւ Հայաստանում մենք հայտնենք որպես ամենա այնպես ուժեղ JavaScript-ի վրա կենտրոնացված կազմակերպություններից մեկը։ Um, Simply Technologies-ը ծառայությունների մատուցում արտասահմանում, իրականում Հայաստանը որպես ինք ծառայություն մատուցող այդ մեկան high niche-ի, մենք այս Հայաստանի, Հայաստանից ցավոք ոնց որ հաճախորդներ ունենք, բայց ունենք հաճախորդներ US-ում, Եվրոպա, Ավստրալիա եւ այլն։ Ա կներես մի հատ թեթև հավելում Simply Technologies-ի մասին, ես իմացել եմ uh agile am եթե չեմ սխալվում կամ ինչ-որ տես recruitment կայքերից որովհետեւ սովորաբար միշտ java եւ c++ developer-ների հայտարարություններ միշտ ցنز վերևը ճպծրած է լինում simply technologist հա tencent-ը uh տենց ժամանակին գործի բնույթով agile կայքեր տենց աշխատանքի հայտարարությունների կայքեր ուղակի ուսումնասիրում է ու այդ ժամանակ տենց շատ տպավորվել էր էլի այդ մեջը սետ ընկերության անուն ու անտած միացնա էս ինչ են էս մարդիկ այսքան ջավասկրիպտի այնտեղ դեվելոպերները ինչ որ բան են դրել վերում են չգիտեմ ինչ են անում այդ մարդկանց իրական ես որպես ծրագրավորող սկսել եմ ջավայից հետո ինչ որ ծրոյեկտի վրա սկսել ենք աշխատել .net ավելի ոչ 2008-ից հետո ոնց որ, հա ու ու սիմպլիում հիմնականում .net էր սկզբում, հետո ինչ-ի մի քիչ Java, հետո Node.js-ը ոնց որ բացահայտեցի, այլ առանց ոնց որ 0.6 version-ով էր դուրս եկել։ Պենց in top gesetzt ինչ-որ էքսպերիմենտներ անել, հետո մենք մեծ պրոյեկտ ոնց որ ամբողջությամ փոխեցինք դրան ու ոնց որ Պենց JavaScript-ի մեր հիմքերը այդտեղ դրվեցին հա ու կարծում եմ ճիշտ ենք արել այնտես մի խոսքով բավականին մասնակիտացվել ենք դերը հա է it a simply ընթացքում ոնց որ simply աշխատելու հա տենց հիմնադրյալից հետո մյուս ինքերես ոնց որ հրաչ հրաչե մանուկյանը ինձ առաջարկեց մի ստարտափ հիմնադրենք հոստա truthly-ի մասին է որ ասեմ։ Այո, գալսեք։ Ա հրաչա Մանուկյանն էլ motivation գիրք ունի, չէ՞, հասնել բարձրունքին, դա շատերը հենց հենց այդտեղից կիմանան, հրաչայի Մանուկյան գիրքը։ Հա, իրականում մի գիրք չի, իհարկե, եթե չեմ սխալվում, երեք, հա։ Հա, եւ միչև էլ ինքը success-ը էմ կայքի, այո, կայքը, ոնց որ ամ կոնտենտներ ինքը պատրաստում հիմնականը այնց հա շատ հետաքրքիր բաներով է միշտ հրաճի զբաղվել ու իմ այլ տենց հա բաց այդակ փողջներ է Հրաջին Հրաջին հա ես իրան առաջի անգամ տեսել եմ հանդիպել եմ բանկում այ աշխատում էին ժամանակ ու հենց կակրազ այդ success-ը եմ կայków եւ այդ իր առաջի գիրքի հիապարակման ժամանակ չեմ հիշում ինչ առիթով բայց տենց եթե չեմ սխալվում հաստատ որպես չսխալվում տենց փոքր խրախուսում էին կարեն Նիտո 마스터 քարտ էինք նվիրել Նիտո նոր պետքան նվիրեինք հա տենց ինչ որ բանկում էի աշխատում այդ ժամանակ հենց իրա ղիրքը ծանոթացա հետո շատ ավելի ուշ իմ タルվել ընկերների հետ տենց ոնց որ բան եղավ, հետո մենք Facebook-ում այն ժամանակ Facebook-ի ալգորիթմը ի քան else-ը 2004-2005-6 թվերին էլի դից հետը ու այն ժամանակ շատ ավելի շատ էինք տեսնում էլի, այտենց միմիանց հրաապարակումներ, լայքում, սրտիկում, այտենց։ Հա, հա։ Through three months-ն էնք, հոսում, ըհա։ Ա, truth-նի գաղափարը հետեւալն էր, հราชը ոնց որ ինքնազարգացման, այտենց շատ այդ թեմայի մեջ խորացած մարդ է, որ ինչպես կարելի է ինք զարգանալ որպես ած, որպես ինչիդեմ հոգեպես զարգանալ եւ ֆիզիկապես։ Ահա, այտենց գաղափարը Իրանում առաջացել է հենց ի ժանզնական ոնց որ այնտենս ընտրից, հա, որ ինքը ուզում էր իմանալ այլ մարտի, որ իրեն feedback-տան, կարծիք հայտնեն, ու չկաշկանդվեն դրանից, եթե նույնիսկ դա ինչ-որ հաճելի չի լսելը, ինչ որ առումով, հա։ Դեռ որ խոսում եք դրա այդ կապված բանկա սկսեց ունեմ, թող ասի ալիկես կփաթնեմ։ Հա, ու գաղափարներ, որ անանուն կարծիք մարտի կստանան իրենց ընկերներից։ Тենց ես մի անգամից այդ միտքը շատ հավանեցի ու hiç չեմ իրականում այդ հանդիպումը այդ որ առաջարկեց որ ես ոնց որ միանամ իրան ա, աչաջուրում էր այն սիրարների այգում հա այդը դերայինք հանդիպել տենց ու ես աստի հավ, հավեսով կմիանամ որովհետեւս միշտ եթե ապրիքը ոնց որ ինչ որ product ստեղծել որը շատ մարդիկ կօգտագործեն ու մենք միշտ աշխատել ենք ինչ որ патերների վրա հա տենց անում էինք productներ որոնց օգտվում էին Monsieur Eli user-ն է, բայց ոնց ու շատ հետ արկել, հենց ինքն նույն ստեղծել է դա ամենը։ Հա, գուզես դու ասար այդպես։ Ես ու մենք բաթը հենց կա գրած այդ ժամանակ բանկում էր աշխատում ու այդ շուտլին որ անկեղծ քարտի կոմասին անանուն անկեղծ քարտիկ եւ այլ եւ այլ եւ ինքը հրաπαրակվում էր եւ իհարկե խնդիրը ի՞նչն է, որ դու չեի տեսնում ով է կոմասին քարտիկ գրել և բոլորի մասին գրում էին՝ հա արտակ, բան տեն շատ կլյովի յերիտաս արտես, բան տեն շատ հումորը տեղ ամեն ինչ լավ, մեկը գրել էր չաղ, անիմաստ ու տենց ասենք անտակտան զննավորություն։ ու ես բանկի գլխամասի 300 աշխատողներ 1 առ 1 հարցրել եմ դու ես թե չէ, հետո դե parzvets որ ոչ մեկը չի գրել բանկից, հետո բալավ ով ա գրել ու տենց միացավ Շերլոկ Հոլմսը, իմ մեջ նստած փոքրիկ Շերլոկ Հոլմսը ու սկսեց փորձել հասկանալ ով կարա լինի, եզրափակերը ասում որ տենց էլ չի իմացավ, ով ա აი, თერს ამართეთ ამ სიმაცე. Չէ, chimpanza, հետո تنس მოរაცავ spin-pakvets, ტეგը մնաց, նստվածքը մնաց։ Հիմա ծաբոք ոնց որ პროექტი չկա, throttle-ն չկա, թե ճօրինակ, ասենք, օկտվելով карка ვიճակից, կարა ասე ალიქჯան, արի միათ հლა logger-ը քանդենք, տեսնենք ով აգրել։ Չէ, չէ, passer tag. Yes, yes, վստահեմ, այդտեղ։ Միչեվիצב։ Հա։ Օկեյ, truly it's eto եկավ ով։ Truly it's eto եկավ մի հատ ուրիշ լրիվ ուրիշ բան, որը մեզ տարավ իրական retention force-ը, բայց ոնց որ միչեվ էլ մենք չենք գիտենք, որ retention force-ը են գնում։ Ես ու կինս ծածացինք Odd Blow Driver-ը, որը Երևանի կենտրոնում գերացքյան սրահ պատկերացրու հա որը որտեղ որ, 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 որ մատուցում են միայն մի ծառայություն, սկզբանն էլ էնց է, հա, ասենք մազերի հարդարում։ Շատ արագ գայսես մտնում ես, ասենք ինչ կան, on-line գրանցվում ես, գայսես նստում ես, քեզ ազատ մազնակետներից մեկը սպասարկում են, ու բոլորը մատուցում են նույն որակի ծառայություն, ու մենք ոնց որ բավականին արագ հայտի դարձանք

администраторները եւ ոնց որ անցած անձնակազմ սկսեցին ասել, որ հաճախորդները, loyal հաճախորդները հաճախորդներ, ինչ որ բան են ուզում իրանք, ոնց որ ունի ձե ինչ որ ինչ որ բան իրանք առաջարկենք, որ իհարկ մնան մեր հետ loyal, էլի։ Ա ու այս առաջի գաղափարը դե եկեք ինչ որ կൂട്ടակային համագարկ ունենանք որ միչեվ ոնց որ կոնկրետ լուծում գտնելը, սկսեցինք Google Sheet-ի մեջ, Excel-ի մեջ, օղակի մարդ գալիս է, ի ժամ գրում ենք ինքը էս եկել է, ինչ որ միավոր էինք հաշվում, տենց շատ անհարմար միած բան էինք օգտագործում, որը մոտավորապես միամից տենց գիրառեցինք մեր ամենա ոնց որ հավատարիմ հաճախորդների համար, Ա, հետո այդ այդ շրջանում ես շատ տարված էի chatbot-երով Ումիջավերտ ես չաթբոթը այնպես արկել բարքեմփի համար մի անգամ تنس չեմ հիշում որտե եւ 2016 17 تنس 7-ին հա 7-ինն է հա ակրաս Արտուր Պապյանի հետ մի քանի օր առաջ խոսում ենք հենց այդ բոթից հա հա ինքը բավականին հավեսն է ստացվել լրիվ تنس Ə, է ինքնաբերմտել է թողին, բայց ինքը ասենք կարողանում է իր հարցներ թե որտեղ ավ այս մարտը երելույթ ունենալու կամ ունենում ի՞նչ պատասխանում է պատասխանումերը NLP-ով ինքը հայրենել հասկանող, բավական մեծ ֆունկցիոնալություն կար էլի։ Հա, ու առաջի գաղափարը ոնց որ ոնց որ այս ժամանակ դիտես ինչ շրջաններ, այն որ chatbot-երը նոր էին հայտնվել ու բոլորը փորձում էին հասարակ ծրագրերը վերել chatbot-երի ու դրանով դնում էին ստարտափ, ասենք պիցա պատվիրել chatbot-ով կամ տաքսի կանչել chatbot-ով, ամեն ինչ անել chatbot-ով, հա, ոնց որ, բայց իրական իմքննա նպատակ է ստացում ու այդ բոլորը fail-ային լինում ու իմ համար է միշտ այդ արկիը գտնել մի կիրառություն, որ այդ ամտերը իրոք աշխատի, այսինքն մาร์թիկ օրգանիկ դրանից օգտվayın, ոչ թե որտեվ ինքը նոր տեխնոլոգիա է, այլ ավելի հարմար լինի ինքը, կան ասենք mobile app-ը։ Հм, հա, որտե ասենք օրինակ պիցայի դեպքում, եթե դու ունես, չգիտեմ, mobile app կամ web, բա edge, հա, այնտեղ երեք հատ ասենք բաթնես դնում դրա համար chatbot-ը ցարքեն իմաց չունի ոնց որ չի իգեթում այն տեղը հա <coughs> ու այդ կൂട്ടակային համակարգը որ մենք Excel-ի մեջ էինք ցախում ա տենց որոշեցի մի հատ ցենց փոքր ծրագիր ցարքեմ որ ադմինիստրատորն էլը ራስնին գումարա թե ինչ կանեն ոնց որ ցախセール հա ինքը ավտոմատ հաշվի տոկոս ու մեսեջ օղարկի այդ հաճախորդին արդեն մեր Facebook-յան page-ից որ շնորհակալություն айցելու համար դուք այսքան միավոր եք կուտակել։ Ու այդ այնքան լավս հեշտ գնաց հաճախորդների ներգրավելու տեսանկյունից որ մենք գրեթե բոլորին ներգրավեցինք ու մարդիկ ասես անհանգստանում էին արդեն ուրա իրancs միավորը եթե հանգարց ადմինիստրատորը մի քիչ ուշեր այդ տվյալը նրացնում ուղղա սաունդինա մոռացել է։ Բայց չի եկել միավորները։ Բայց չի եկել միավորները։ Այտեղ առաջացավ ոնց է այդ retention force-ը, ի սկզբանե այդ գաղափարը տեղից ծնվեց ու այժմակ անուն չունի, նույնիսկ միքել չկար իրան տենց ինչ որ սարկել առանձին ինչ որ մի հատ կազմակերպություն կեն խորանալ դրա վրա, ոնց որ մենք մեր համար ինչ որ մի հատ բան եք ստեղծել։ Բաց for մնացած բոլոր ստարտափերը սեփական նիվից ծնվեց այդ process-ը։ Հա։ Այևի բոլորը չէ, բայց հա, իրականում համաձայն են, որ դա շատ հավեսային, որ تنس որ դու քո product-ի օգտագործողն ես, ու միգուցե համել դա է մի քիչ խանգարում تنس truly vision-ը, որ մենք ճիշտ տանենք, որտեվ ես օգտվում եմ այս լից, բայց չի կავանում շատ հաճախ օգտվել, հա չգիտեմ ինչ հարցնեմ მართանց, ռեալ չի պատկերացնում, ու ոնց որ մի քիչ դա խանգարում էր, որ մենք ոնց որ չենք օգտվել ինքներս շատ այդքան այդ product-ից էլի։ Ինչևէ, այս ժամանակ մենք ուրիշ խնդիր ունեինք, ելի մեր սալոնում, որ մենք հաճախորդների feedback-ն էինք ուզում միշտ հավաքեինք ոն ոչ էլ փորձել էինք որ ուղղտերի տեսքով որ թուղթ էինք տպում վրան այդ գրիչով նշերին թե հա որ հավանում ես թե ինչ ու ես հավանում եւ այլ եւ այլն ու 100 հատ ես առաջին ոնց որ այս տեսած բաչը տպել էի 100 հատ ամառվա սկզբին ու ամառվա վերջ մեկ էլ 100 հատից մոտ արպես մի 10 հատ է երবি լրացած ունեցանքի վերջով որտեվ հաճախորդները կամ կամ համաճում էին կամ հավես չունեին ժամանակ չունեին ինչ որ ադնիբան խանգարում ամեն դեմքում, էր ամեն դեպքում պարզ բակտերներ կային ու մի խոսքով այդ մեթոդը չեր աշխատում մենք չէինք ստանում ֆիդբեք, որը շատ կարևոր է մեր դեպքում։ Հա, ու ոնց հաջոր որ հաջորդ բանը այդ ֆիդբեքը մտնել այդ 챗բոտի մեջ, քանի որ արդեն մարդիկ միավոր են ստանում, նա թե հարցեր գնում, ասում եմ իսկ ոնց է ծառայությունը ու շատ հեշտ է պատասխանել այդ հարցին։ Ինչոր հիմա ասում եմ, այդ հիմա այդ product match orchestration for service-ը չի թաղվել, այլ հա ում ենք սկսեցինք շատ-շատ ֆիդբեք հավաքել։ Այնքան որ ես չէի պատկերացնում որ հնարավոր է անչոր գործիքով այդքան ֆիդբեք հավաքել։ Մոտավորապես մի 75% -ը ամեն IT-ից հետո, հա, տենց ինչոր գնահատական տալիս էր։ Ասկա, սլայդ կապված մի հատ փոքր տենց ռիմարկ կանեմ, մենք էլ մարքեթինգային տենց ծառայություններ մատուցելու, հա, մեր ընկերությունով ծառայություններ մատուցելու հետ կապված մենք էլ ունեինք նա տենց կարիքնի mm -hmm. ու նիդը զեվաբորվել էր հետեվալ կերպ ունենք հյուրանոց ու մենք հյուրանոցում ռիվյու է պետք։ հհը mm -hmm. uh, tripadvisor review ո՞նց անենք, ո՞նց անենք եւ ամենա հասարակ ու ամենա հեշտը իհարկե բոլոր հյուրանոցի այցելուներին խնդրել, բայց քանի որ մենք էստեղ Երևանի օֆիսում նստած ենք հյուրանոցել, uh, չգիտեմ, ինչ որ մի հատ ուրիշ հեռավոր տեղ էր, uh, մտած չի չի երկար մտածեցինք ու էլի եկանք այդ չաթբոտերին, որ ինքը համ 프라이վիթ է, ասենց yeah. ավելի շատ sense data-տ է այս կոմունիկացիայի մեջ մտնում, համ ավելի անմիջական է ու ամենակարևորը չաթբոտերում մենք ունենք հնարավորություն, եթե հանկարծ নেգատիվ կոմունիկացիա լինի, ի վերջո այդ մարտուն չասենք review գրի ու տենց է եղած է լի, այսինքն check-out-ի ժամանակ QR կոդը լավ ասում ենք please scan, էլի իրանք scan-եին անում ու ասում է որ Հիմա դուք հյուրանոցի check out-ում եք, եթե համաձայն եք մենք ձեզ քեշամից կուղարկենք բանը, մեր հարցաթերթը, որ դուք հյուրանոցում չլինեք, աշկանված չլինեք։ Հենց հենց տենցել ծավակերպումը կար ու որ աշկանտված չլինեք համապատասխանաբար պատասխանեք։ Ու այնտեղ հարցերեր գնահատեք շատ པարզ ու հասարակ է դել վերցել ենք booking.com-ի տարբերակից աստղներ դնել, 1-ից 5-ա աստղ, տենց գնահատում գնահատում են, եւ այն մարդ ով որ բոլոր հարցերը պատասխանումը 4 ու 5-ով ավերջում ասում եմ, ձեր քարտիկը շատ կարևոր է ինձ համար, և, եթե դժվար չի բան գրել, ռիվյու գրել։ Եվ ասենց ասեմ, երկու ամսում մոտ 60-70 ռիվյու, ռեալ ռիվյու բոլորը դրական կոնտեքստով, դրական, ասենք 4-5 գնահատականներով, էլի։ Իսկ այն մարդը, որ խնդիր էր ասում, այդ մարդուն էլ ասում ենք, նկարագրիր խնդիրը, դնկարագրում է, ռեալไทմ հավաքվում է ինչ-որ մյա Google Sheet-ում, որն էլ հետո հասկանում ենք, կարող ենք լուծել մեզի так կախված այդ խնդիրը մեր սպասարկման կամ ինչ որ ворակի կառավարման խնդիր է, դիտալսենք համապատասխան մենեջերներին իրան սուպորտ անելու, այդ մարթու հետ կոնտակտային հայտնում, ներերեցությունային խնդրում եւ այլ եւ այլ, այսինքն հնարավորություն են տալի, որ այդ մարթը մեկ անգամ եւս բանանի, բայց այդ այդ մարթիկ ովքեր որ որ այդ ֆիդբեք էին թողում, իրանք անկեղծ լինելու համար, ասեմ, իրancs չենք ածում ռիվյու գրի։ Մարքեթինգային խիտրես էլի, տենց։ Իրականում այդ այդ ռիվյու գրելու իդեան ինքը շատ շատ բոմբա կամ ասենք այդ ֆիդբեք թողնելու իդեան շատ բոմբա, հենց հաճախորդների սպասակման այդ է հետարկի որ ասցի որտեղ այդ կոնկրետ նկարագրած այս review հավաքելու մեխանիզմը մեր մոդելա դրած մենք 4-ի դեպքում չենք ասում մենակ 5-ի դեպքում ենք ասում Այսինքն, ցենց ասեմ, իրականում մարքեթինգը ինքը ըստ էության մեկն է, էլի ցենց հասկանում ենք, որ եթե այդ մարթը բավարարված է, այդ մարթուն կարողացել ենք սերվիստան, այդ մարթը գոհ է, կայֆ է, դա իր անցած ժամանակից կամ իր ստացած սերվիսից, այդ մարթը նաև ավելի շատ կարա մեզ օգտակար լինի, ինչի՞ չօգտագործենք, էլի ու ամենակարևորը, գիտեք, խնդիրն ի՞նչն է, աշխատողը կարողա չասի, public dash-ում իրեն կարողա չգրենք, ասենք, մի հատ բան review բայց երբ որ ասենք մեսենջերում ենք իրանք կարող են շատ անհատապես ընկերականness մի հատ է սին թփթփացնելով ասենք էլի hey bro please write հա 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 իրոք ու ոնց որ շատ դեպքերում մարդկանց իրական դժվար չի redigery եթե իրանք գոհ են իրանք ուզում են ինչ-որ ձև իրանք ճնորակալությունը այո ու ուղակի իրանք պետքա հուշել մեկ եւ երկրորդը հեշտացնել այդ գործը ասենք լինքը իրան տաս մի անգամ էլ լինքը տասալ։ Մեն հենց տենց էլ արված է, որովհետեւ ասում եմ մտի ռիվյու գրի, ասում է՝ դե լավ, կմտնեմ, կգրեմ, բայց երբ որ լինքը դնում է իր ասում է ռիվյու գրի հեսաստեղ, այդ ժամանակ շատ ավելի բարձր կոնվերսիա է լինում, էլի։ Հա։ Հա, միանշանակ։ Օկեյ։ Հետո տենց եկանք պատմականորեն retention forcing։ Հա։ Հիմա որտեղ ա retention force-ը որտեղ ա։ Իմ Retention Force-ը արդեն ունի stable team, հա մենք ոնց որ մի տարի առաջ, 1.5 տարի առաջ մոտավորապես ես ոնց որ full-time սկսեցի retention force-ով զբաղվել, ինչեվ այդ հասինքլյումեի վեր աշխատում հիմա համահիմնադիր եմ, բայց ոնց որ այսպեսած employee-ի չեմ։ Այն չեմ։ Եվ վաճառեցինք մեր գեոցիան սրանի բիզնեսը որբсе կարողանանք full սրավարակի entrանանք հետո առաջին այտենց մեծ հաղթանակներից կարելի ասել էներ որ index ventures հայաստանում pitching competition-եր կազմակերպել անցած տարի գարնանը թումոյում ու մենք շատ անսպասելի էր որովհետեւ ինք pitching-ը fail եղա որովհետեւ այդ pride tratcher-ի աշխատում ես այսպես ջղայնացրել էի քիչ անում միկրոֆոնը շփորթել ու լուրջ է հա շատ تنس լարվել է էլի այդ փաստից որ ասենք այդքան կարևոր تنس պատրաստվել ենք պատրաստ ու հենց մենակ մեր փիչի ժամանակ պրոյեկտորը ընդհանրապես չոնց որ մենակ առաջին սլայդից ցուս տվեց եւ մենակ արդեն վերջում սարկեցին որ գրած էր thank you։ Բայց այդ تنس нен ստացած որ մենք հավտեցինք ու ստացանք ներդրում հենց Index Ventures-ից, հետո էլ ստացանք այդքան ներդրում Hive-ից ու շատ ոնց որ on spaseler er u shat khavaser et paste vor mi ankamits menk statsank visi nerdrum enel siliconian velits u tens tens first tier usmen eli tens first tier venture funds da sti pets hamel mers granatsvel miatsial na hangnerum integral stripey head vor psi vajarner karavanakan kontinayin ha ev tarber baner tens նա լավ, լավացումներ կավաց, եւ պրոդուկտի հետ կապված, wann tens առաջ են հասնել եղած եւ առաջի մեր այսպեսաց international kliyentը, որը հայաստանից չէ, մեր գործընկերը անցած տարի է ենք ոնց ու ձեր բերել ու նպատակն ինձ էր, որ քանի որ մեր թիրախային սեգմենտը դա փոքր եւ միջին բիզնեսներն են, հիմնականում վաճարքի մասնագետ ունենալը, որը վաճառքներով զբաղվի, ռենտաբելնի չի, որովհետեւ իրա կompensացիան այդքան շատ չի կարանելի, որտեղ մի kliyentի check-ը շատ ծածրած չնայած կարելի է շատ kliyentներ բերել եւ այլն, հա? Ու ոնց ու որ հիմնականում մեր vision-ն էր, որ մենք ունենանք product-led growth, այսպես ասած, հա, որ product-ը ինքը իրանով վաճառի։ Այսինքն, ինչ որ ձևով մาร์տիկ հայտնվեն lending lending room-ը ցանկանալու արդյունքտին հետ օգրանցեն free trial-ը կամ անվճար ապրանքներ հետ ավելացրեցինք օկտագորցեն դա առանց ինչ որ համանախակուների հետո արդեն երբ որ իրենք պատրաստ լինեն անցնեն վճարովի պլանի, որը իրենց ավելի շատ value կտա։ ոնց որ ու այդ ամբողջը մենք իրականացրել ենք իրականում այդ անցած տարի եւ այս տարվա սկիզբը շատ արդյունավետ էր։ տենց Okay, հիմա 2 հարց, առաջինը espah-ին հաճախորդների աշխարակրությունը։ Հըհը։ User-ները, ովքեր Իս... են օգտագործում աշխարակրությունը։ Հա, սկսել են Հայաստանից, հետո մեր առաջին այլ երկրից վճարող customer-ը El Salvador-ից է աղել։ Շատ անսպասելի էր իրականում, բայց իսպաներեն լեզու ավելացեցին, շատ արագ տենց իսպաներենի սուպորտ ավելացրեցինք chatbot-ի մեջ։ Հիմա ներկա պահին Հայաստան, Էլ Սալվադոր, Կանադա եւ Միացյալ Նահանգներ։ Իսկ ո՞ր կոսային հարաբերությամբ ամենաշատը։ Ամենաշատը իսպան Հայաստան։ Հայաստան։ Հա, ճիշտ է, այսինքն ինքը տենց Հայաստանում ավելի լավ աշխատող ստարտափն է այդ չինամ լավի հատի հարց չի էի այդքան իրականում ինչ որ ոնց որ խնդիրներ կային որ մենք փորձենք հաղթահարենք որ վաճառքները շուկայի մեծությունը իրականում Հայաստան բաժանարանի փոքրա չնայած մենք ունենք այն չի որ ինչ որպես շուկան գրավել Հայաստանում իհարկե լիքը աչրի տեղ կա եւ պրոդուկտի հետ կապված ինչ որ խոչընդոտներ են բանալիոն են, որը քਸੀਂ մենք կարողանանք ավելի արագ գրավենք շուկան բայց մեր համար ոնց որ հավելի հերանկարային է հենց միացնել նահանգները, որովհետեւ ինք հավելի մեծ է ավելի վճառունակ եւ ավելի հարմարա-պրոդուկտի հենց այն մասը, որ չգիտեմ, հա Facebook-ն է այնտեղ շատ տարածված, Messenger-ը եւ ինտեգրացիաներ կարելի ասել սարքել, որով որ, որով մենք հիմա զբաղված ենք, օրինակ մենք հիմա ինտեգրում ենք Square վճարային ոնց որ համակարգի հետ, ինքը բայց POS, i think ավ տերմինալներ են, հա փոքրի միջին բիզնեսների համար, որը հիմնական մեր ոնց որ բարիերն է եղել, բարիերը, այսինքն այն, որ մենք չունենք ավտոմատ ինտեգրացիա եղած լուծումների հետ, հա, այսինքն իրանք մեխանիկական գործ միապեդք կանային եւ դա իրանք գրանցեն, իրանք համագարկում, միապեդք մեր համագարկում դրանց էին այդ վաճառքը, որը ոնց որ տես բան ա ելել, էլի նա երկրագեստան բաներ եմ գործեր լինում հա հա հիմա ուզում ենք դա ամբողջությամբ ավտոմատացնենք որովհետեւ ընդհանրապես այդեղ քննիչ չառաջանա եւ hence query marketplace-ը կարծում եմ մեծ մեր համար շատ լավ տեղ կլինի անդերից ոնցով փորձել մեծացնել վաճառքը հասկացա։ Եվ երկրորդ հարցը, որը որ վերաբերվում արդեն է արդեն կոնկրետ բում պրոդուկտներին, ներկայացրու խնդրում եմ ինչ տիպի բիզնեսների համար դա գերազգության սրահ fixating ինչ տիպի բիզնեսների համար կարող օգտագործվի եւ ինչ հիմնական գործառույթներ ունի ը պրոդუქտը իրա մեջ որովհետեւ օրինակ էսպահին որ ինչ-որ մեկը մինչեւ գրանցվելը կամ այն մեր մարտիկովքեր որ դիտում են մեր եթերը օրինակ իրենք հասկանան թե retention force-ից ինչ կան ակնկալեն հհհ հա հա տես արտակ ջան մենք երբ որ սկսեցինք քանոր ստեղծելին գերուստյան սրահի համար մենք ահագին ժամանակ ֆոկուսային եղե այդ ոլորտի վրա ու ի վերջո մենզ է ճանապարհը տանոմեր նրան որ մենք պետքա լինենք այսպես ասած vertical startup, startup SaaS startup, հա այսինքն ճանշանակ որ կոնկրետ այդ industry-ի մեջ մենք անենք գրեթե ամեն ինչ, հա այս դեպքում իհարկե որ մենք սկսենք զբաղվել գրանցումների, հա ստեղծեն գրանցումների համակարգ, ինվենտարի, pa եւ այլն եւ այլն, որ շատ գործիքներ ատեղ պահանջվում եւ ամենա իմ կարծիքով պատենել որ Ա, հայերեւի չեմ սխալվի, եթե ասեմ մոտաբար 500-ից ավել լուծում կա արդեն այդ ոլորտում, որոնք նույն խնդրին լուծում եւ մենք այդ դրանով ոնց որ շատ քիչ ենք տարբերվելու, չնայած դեռ այդ լուծումները, ելի հիմա ցերը կօգտանում են գտնել, շուկան շուկան անթադ մեծանում է, ինքերովքն արաները անթադ թվայնացվում են եւ այն եւ այլն, բայց միտեսակ իմ սրտով չէ, да, այդ ուղությունը եւ մենք մեր սալոնում չունենք դրա խնդիրը, որտեղ մենք ունենային գրանցումների համար այլ համակարգ, մեր ծրագիրն է մարքեթինգը ստանում եւ այս կորոնավիրուսի spade بەհենց նրան որ նախ գեոցիոն սրանե ցանցը մենք աշխատում ենք ստիպած ի են եղե մեխանի ամիս ամիս ու քես նո տարբեր տեղքս փակվել ու մենք այդ ժամանակ ոնց որ իրենց արծակուրտ տվեցինք մեր ինիցիատիվով այսինքն մենք այդ այսինք ժամանակ իրենց գումար չենք կանձում եւ փորձում ենք նոր իրականության հետ հարմարվել հասկանալ թե որ ուղությունների մեջ մենք կարող ենք եւս մտնել և միչև դա ունեինք արդեն հաճախորդներ, որոնք ինքն իրենք էին մեզ գտել retail-ի ոլորտից delivery of, այսինքն առաքումով ինչ-որ ծառայություններ, որոնց մոտ գործընթերապես չեր կանգնել եւ նրանք նույնպես շահোনակային օգտագործել, եթե ոչ ավել։ եւ ոնց որ տենց մի փահ ցանկացինք որ եկեք ըստ պրոդուկտիվ իրականում ոչ թե վերտիկալ սարքենք այլ ավելի հորիզոնտալ եւ փորձենք ավելի լայն ոլորտներին առաջարկել հիմա մենք իրականում առաջարկում ենք ծառայության անձնական խնամքի ծառայություններին այսինքն գեղեցկության սրահներ եւ նմանատիպ ծառայություններ սպասալոններ հա հա սպասալոններ տենց չգիտեմ մազահերացման بارբեր بارբեր շոփ وار հա հա իրականում տես է այդ ոլորտի բոլորին իրարելի է եւ մտանք retail որի համար շատ ուրախ եմ իրական որովհետեւ գտակային համակարքերի իրարումը իրականում հենց անձնական խնամքի այդ ծառայությամածող բիզնեսն ու այդքան տարածված չի ինչքան retail-ում իրականում ու տենց մենք ոնց որ ոչ մտանք Եվ նույնպես հիմա առաջարկում ենք մեր ծառայությունները առաքումով զբաղվող ծառայ ինչ-որ բիզնեսներին, որոնք մասնագիտացված ինչ-որ առաքումներ են անում, հա, մասնագիտացած ոչ թե մասնագիտացված խանութ, այլ ավելի սպეციფიկ, հա, այսինքն ցնած սովորական սուպերմարկետը, որը ունի online առաքում, ելի կարող է մեր հաճախորդը լինի, բայց ոնց որ մեն ավելի տես niche-вой այեն ավտոպայեստա mass-եր օրինակ, հա, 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 տենց, որ տենց avenue, տենց specific production-ն իրենք։ Իրականում ես նաև հուշում եմ մեզ դիտող ապագա ձեր հետ այդ հաճախորդներին, որովհետև տենց մի հատ կարևոր remark-ա անեմ, որ այսօր աշխարհում ամենաթանգը նոր հաճախորդներ ներգրավելն է իսկին հաճախորդներ պահելու արժեքը էապես ցածր է retention force-ն գործիկն է որ արդեն առկա հաճախորդներին drive-es անում որ իր life time value-ն իր հետագա գնումների գործընթացը ավելի երկարի որովհետեւ եթե մարդը չգիտեմ գալիս է միլիոն դոլար փողա տալիս ինչ որ միած զրթի կառնում ու ինքը իմանում է մի ցենտ կոմոթ փող ունի թողած հաստատ օրերից մի օր ինքը այդ մի ցենտի համար հետ է գալու։ Retention force-ը հենց այդ հարցն է, լույսում, որ դու թողում ես մարդ ու մոտ, ասենց ասած, կոմո դու դու թողում ես այդ մարդու ապրանքը կամ ծառայությունը, որի որի շնորհիվ որ ինքը հետ գայում գալու է, հա, ու մեզ կստացի Facebook-ով հարցում են իսկ ատամնաբուժական ապրանքներ այս ատամնաբուժական հենց ապրանքներ եթե եթե լա է էլի եթե հնարավոր է վարձել մենք պետք է կոնկրետ հասկանալ հենց ինչ ա վաճառվում եւ ովքեր են հաճախորդները եթե ես ճիշտ եմ հասկանում դա B2B-ա հա այսինքն դա վաճառում են բիզնեսներին եւ ըհը ինձ գոց է արտեղ էլ հնարավոր լինի ոնց որ հազդամեն դեպքում արագ սպառվող ինչ-որ նյութերը կամ ասենք ինչ-որ գործիքները միանգամի -որ օկտագորցման, որոնք որ գնում են օրնակ ներմուծողից, ըստեյության իրանքել ունեն այդ նույն խնդիրը դուք անընդհատ բազմակի անգամ գնումներ կատարելով դուք դրայվ եք անում որ այդ մարսի ձեր մոտ ունենա ինչ-որ մի բան, ինչ-որ մի փող, բոնուս, զեղչ, տարբեր ինչ-որ բաներ, որի արդյունքում որ ինքը էլի կդառնա, էլի հետացալու կոմոդ ու կմնա կո հաճախորդ, այսինքն երկարաժամկետ դու լ նոր հաճախորդ ներգրավելու խնդիր չես ունենա, էլի։ Հա։ Քա։ Հա, իրականում Իրականում ոնց։ Ուր парզաբանեց ու Սիրարբե Ասատյանը հարցը տալի, ասած բժիշկներին են ենք վաճառում B2B ոլորտը։ Հա, իրականում հետաքրքիր է, տենց անկերծած ասած տենց փորձ չունենք, բայց շատ ուրախadir կը լսենք համ խնդիրները, ինչ-ինչ խնդիրներ կան եւ եթե կարող ենք լուծում առաջարկել, հաճելիքով։ Դե օրինակ ես առաջարկում եմ սիրապի ասած ընջան, եթե այդա քկիրա, հենց retention force-ի կամ Facebook-յան edging-ը դեք կամ կայքով միանգամից հետաձ կապով արձագանքեք կամ էլ հենց այդտեղ գրեք, ենթադրում եմ, որ retention force-ի թիմը ձեզ կարձագանքի, ճիշտ եմ, չէ՞։ Այո, ամբայց։ Ահա։ Всё, էսելս, էսելս այսպես։ Հիմա միևս մի sense հարցադրում էլի այդպես արիք ջան ուրախ քնտին ինչումնա մենք մարքեթոլոգներս ունենք մի շատ կարևոր բան հա մեր համար շատ կարևոր է արագությունը process-երի mm -hmm. ներդման արագությունը retention force-ի setup-ի եւ ասենց ասած կազմակերպչական process-ները որքան ժամանակա տևում հհ ժամանակային առումով ինչ լրացուցիչ բանա պետք, ինչ գիտելիկներ ա պետք, թե չգիտեմ, սեվ գոթի 4-րդ դանա պետք, ինչ ա պետք։ Ամ տեսեգի մենք փորձել ենք մաքսիմալ բարս սարքենք համակարգը օկտագորцоվի տեսանկյունից, հա, ու հա վերջնական հաճախորդին սովորացնելու ինչ-որ բան սովորաբար չլինում, կարիք չկա։ ասենք ընդհանրապես ինտուիտիվ հարաբերակցման ինչա տեր ունենում։ իսկ ինչ վերաբերում է հենց բիզնեսում սետափ անելը, ա, մենք հասցեր ենք նույնիսկ այն մակարդակի, որ կարելի է ինքնուրույն գրանցվել կայքով եւ հաշված ռոպերների ընդհացքում ունենալ արդեն պատրաստի սետափ բայց մյուս կողմից օրինակ կան հարցեր թե ինչպիսի կൂട്ടակային համակարգի ինչ, ինչ սխեմայով սարկել կൂട്ടակային համակարգը հա օրինակ ասենք մեր մոտ գալիա մի քանի մակարդակի կൂട്ടակային համակարգ սարկել եւ դնել տոկոսներ թե ինչքան մարտի կൂട്ടակում ամեն մակարդակում երբ հա հաջորդանցնում մի մակարդակից մյուսին այդ ամենը մենք փորձում ենք ոնց որ ամ ոնց որ մեր փորձը փորձի իմ անվրա ամենալավ տարբերակները առաջարկել ավտոմատ որոնք ներդրված են բայց եթե կա ինչ-որ սպեցիֆիկա բիզնեսում թե ասենք օրինակ միջին չեկ ինչքան այդ բիզնեսում կողացել է բարձր քան օրինակ մենք ենթադրել ենք հա այս դեպքում ոնց որ պետք է դա կարգավորեն որը ելի շատ հեշտ է իրականում համակարգի հենց ներսից փո օրինակ այդ շեմերը փոփոխել կամ տոկոսները դնել ընդառաջում կարծում հաշված ռոպեների ընթացքում կարելի է օգտագործել բայց մյուս կողմից մենք հասկանում ենք որ կարող է համակարգը լինի նոր եւ միշտ պատրաստենք հաճախորդային օկնել հարցերին պատասխանել վիդեո ինչ որ տեսահոլովակ տեսահոլովակ հոլովակ բորդ բարը դรามա դրել որքիս իրեն կարողանան ավելի հեշտ հասկանան ոնց է որտեւ টিউটորիալներ հա টিউটորիալներ այնինչ որ ես ներկայացեցի այն հա ֆունկցիոնալ մասով իրականում դա այդ սկզբի մասն է այնտեղ էլի հետաքիշի շատ բաներ են առաջացել այն եթե գկուզես հիմա առանձնան դրանց նայեք տես նախ ոնց որ նշեցի retention force-ին ի համարն ավ պետք է ինչ խնդիրա լուծում հաճախորդների վերադառնալիությունն է ապահովում եւ նրանց եղած հաճախորդների օգնությամբ նոր հաճախորդներ ներգրավելու որը աշխատում է chatbot-երի միջոցով։ Այնտեղ ինձ նկարագրի, որը abstract է, իհարկե, բայց հիմա գործիքներ ասեմ, նախքան ինձ իրականում շատ parza, որովհետեւ եսել եմ հենց դրա մեջ, հա, ասում է, ես հիմա գտնվում եմ դրա մեջ։ Հա։ Բայց իհարկե, ես նույն ընդհատում եմ մեծ հետևորդներն էլ իրանք որոշակի առումով տենց պատկերացումներ ունեն, էլի ի չաթբոտերի եւ բիզնես պրոցեսների դիջիտալում, բիզնես պրոցեսների կազմակերպման մասով, եթե ճիգիտեմ, միգուցե մի օր ժամանակ գտնենք համատեղ մի օր master class-անենք միասին անվճար։ Okay, love а եւ գործիքներ ասեմ որ այն կուտակային համակարգ, որը ոնց որ ասում ես իրոք ինքը ստեղծում է բարիեր, որ հաճախորդը չգնա ուրիշ ծառայությունից օգտվի, այդ անգլերեն ոնց է switching costs-ը դրան ասում, այսինքն ինչքան ծախ করা մտնելու կոպիտ ասած, հա եթե դու փոխես այլ provider-ի Ա, բայց կտակային համակարգի գաղափարը ոնց որ նորություն չի, ունենց չի, որ մենք ինչ-որ այդեղ կտակային նոր տեսակներ ենք ստեղծել, չէ, ուղղակի դա դելենք չաթբոտ միջավայր, որտեղ այդ միավորները ոնց որ քո հետ խոսում են, հա, ոնց որ բիզնեսը սկսում է շփվել հաճախորդի է, հետ, այդ կոմունիկացիան է շատ կարևոր, որ մենք ապահովում ենք, որ երկ կողմանի է, ոչ թե ասենք մեյլի նման, հա, կամ ասենք SMS-ին նույնիսկ, ասենք երկ կողմանի է։ ը և կൂട്ടակային համակարգը ավելի շատ նրա համարա, որըսի հաճախորդներ ներգրավես այդ համակարգի մեջ, իրանց մոտիվացիան, այսպես ասած։ Նրանից հետո դու սկսում ես կൂട്ടակ, բա, հավաքել հետադարձ կապ, սկսում ես հավաքել ռևյուներ բիզնեսի համար, ոնց որ դու նշեցիր, հա։ Սկսում ես իհենց խնդրել, որ իրանք ընկերներ դրա վիրեն, որը մեսենջերից առանց դուրս գալու կարող են Facebook-ի բոլոր իրանք фրեյմերին կամ օմուզեն ուղարկեն շատ hashtag-ա, այդ մեխանիզմն էլ աշխատում։ Բացի դրանից, այդ ոնց որ երբորի վաճար կա տեղը, այդ այդ ցիկլով անցնում ա կարխված թե ինչ կարխավիճակով ա։ Բացի դրանից ոնց որ ունենք ավտոմատացումներ, որոնք գործած հաճախորդներն են փորձում հետ բերեն, որը շատ արդյունավետ աշխատում, օրինակ՝ հիշացումը հաճախորդին, որը են կարոտել են հիվ էt ամենը իրականում շատ կարևոր որ ինքը արվի շատ համով ու մենք շատ այսպես անմիջական մեսեջների template-ներ ենք պատրաստել որտեղ կան այսպես շատ օգտագործում ենք GIF-եր ու շատ այսպես որ ստանում ես այդ մեսեջը իրոք անհնար է որ ձեր դեպքում չի ճպտալ կամ ինչ-որ այսպես զգացված չլինել ու emotional cup ստեղծվի և մնացած ստանդարտ ավտոմատացումներ, ասենք ծնունեի շնորհավորանքներ, միջև ծնունդը, ես ի շնորհավորել կամ ասենք առաջարկել ինչ որ զեղջ ծննդյան կապակցիա, ըհա։ Կամ ասենք հաջողություն շնորհ, շնորհակալություն հայտնել, որ ինք հարթեմ իտալիա դեր հետա, կամ չգիտեմ 10-րդ գնման ժամանակ ինչ որ հատուկ ել նվեր ուղարկել, եւ այլն եւ այլն։ Եվ այդ ամեն ինչին համեն միանում ասենք եղած արդեն հաճախորդների բազան որ ձևավորվում է հնարավոր է լինում իրancs ոնց որ բրոդկաստ անել եւ ես վերջում ես ավելացնենք SMS-ի բրոդկաստի հնարավորություն որտեղ Facebook-ի նշված ոնց որ Facebook-ի առաջացած ոնց որ այդ խնդրտիները խնդրտիները հա շրջանցելու համար բայց որը նույնպես եւ շատ արդյունավետ աշխատում է եւ գործիքներ ենք տալիս որ կարողանան շատ ես լավ ղիրախավորեն թեում են uzum կոնկրետ ու արգենետ մեսեջը սկսած թե ինչքան միավոր ունի, երբ հա վերջաց եղե կամ ուղիղ ինչքան այդ ցերա ունեցա ընդհանրապես եւ այն եւ այլն։ ըը այդ մասով կներես մի հատ ասեմ երևի քչերը Հայաստանում գիտեն մենք smartology-ն հանդիսանում ենի chat-ի մենիչաթի մենիչաթին վստահեմ տեղյակ է ճանաչումը մենիչաթի educator partner մենք մենիչաթից ունենք official իրանց product-ները educate անելու լիցենզիա ու առաջիկայում հենց մենիչաթի դասընթաց ենք կազմակերպելու ու այə ամենակարևորը այ այդ դասընթացների մեջ բացի թեջ լուսումներից այդ տեխնիկական process-ներից նաև շատ մեծ ուշադրություն են դարձնում այ այդ voice of tone-ը եւ կոմունիկացիայի լեզուն այդ որ դու ասացիր gif-երիցս կսած վերջացած մարդկանց հետ կոմունիկացվելու էթիկական նորմերին որով հետե վստահության քանի որ messenger-ները իրանք շատ անձնական տարածք են անկախ ə… ամեն ինչից մարդիկ անցնում են, դերևս անցանում են մեսենջերներ որպես անձնական տարածք, հետեւաբար երբ որ դեղ բիզնեսը ներխուժում, միանգամից չպետք է այն հյուսիսային փողոտային տեսել ես չէ, մի հատ տղա երեք հակար ծաղիկը ձեռի sensing գալիս է, սմ առես ծաղիկ, առես ծաղիկ, առես ծաղկը ու այ այտենց անընդհատ ծախելու, վաճառելու process-ը պետքա տենց շատ ը ծանրաբեռնված չլինի ինքը պետքա տենց շատ թեթև տենց սենց դժալով, ող բարելով, սենց ավելի սենց ինքը ֆանկ է էլի երիարդության լեզվով ասած դրա համար այդ բոլոր ասածները այդ կոնկրետ օրինակ ասենք նույն template-ները, նույն այդ voice of tone-ը, նույն gif-երի ներդրումը ಂತուք մինչև նույն այն որ հիմա արդեն message SMS-ներով պետքա նաև մարդկանց ռետենշնը ապահովես, որովհետեւ մարդը գնաց քեզ մոռացավ, բայց դու չունես այդ 24 ժամանոց պատուհանը, նաև բրոդկասթի դostęp չունես, որովհետեւ կոնկրետ այդ հաճախորդը ինձ մարկինգ ունի, որ իրանչես կարող բրոդկասթ անել, ուտեղ խնդիրը առաջանում է այդ մարդուն հետ վերել կամ email կամ SMS, email-ը եթե այդ մարդը ֆիզիկական անձа տես իր ইմেইলը բացելու հավանականությունը կամ օրինակ спаմեր մտնելն այլո հավանականությունն է։ Շատ ցածր է, իսկ SMS-ը ռեալ աշխատող է։ Ու տես մի շարք բաներ, որը որ էլի լուծումներ, որոնք որ մարքեթինգային տեսանկյունից իսկապես շատ էֆեկտիվ են։ Ինչի՞ համարեմ այդ ասում, որովհետև ըստ էության ես հիմա շատ լավ պատկերացնում եմ այն, ձեր հիմնական հաճախորդների այն հիմնական ցավը, բոլը, խնդիրը որն է, որբիսի իրանք կարողանան իրենց հաճախորդերին կրկնակի ցորցությունների դերթեն ու ամենակարևորը այդ ամենին չի շատ թեթև առանց այդ մարդկանց այդ արծաղի կարծաղի կանելու էլի, որովհետեւ կա կա էդ մտածում է էդ բանը որ ասենք չգիտեմ սալոնի մենեջերը զանգում ասում է՝ «յա հերուշ ջան դες գալիս արդեն ոնց որ մազը պետքա երկարաց լինի օրինակ էլի հա» բայց ունիվերսալ լուծումներ կամ վсё ոժը հա հա է էդ քո ասած օրինակը իրականն ոնց որ ինքը ոնց կարելի ասել մոնտոնց ձեռքով լցվող հարցը եթե իրանք որոշեն սաղին զանգեն ու մենք փորձում ենք հենց դա էլ ավտոմատացնել որ որտեվ հնարավոր չի լինում բոլորին զանգել, բոլորին այցելել հիշել, հա եթե իրանք ասենք օրական salon-ում ասենք հազարավոր client-ներ ունեն են Լի դեպի ծունդերի շնորհավորելու պահը մոտ 2 տարի առաջ, երբ որ մեր գործընկերներից մեկի համար ներդրեցին սովորական սուպերմարկետներ, ինչ որ առանձնակի բան չէր, ու Մենիչաթով երբ որ այդ հնարավորությունը ըղավ միանգամից ինտեգրեցինք մոտ 2 տարի առաջ, հա։ Իրա ֆիդբեքերը ու մարդիկ շատ չէ սпасում, որ գիշերը 12-ին իրաց առաջ շնորհավորողը լինելու է իրան սուպերմարկետը։ Իրականում ասում եմ, check պատկերացնի, ինչ դրական ֆիդբեք է դիտի տալիս։ Ինքը նաև հոկե բանորեն, այնտեն շատ, այնտեն հետաքրքիր ազդեցություն ունեցա, որովհետեւ մարդը չի սпасում, որ իրեն սпасում է, որ իրեն քշնորավոր, բայց չի սпасում, որ իրեն քշնորավորի, ինչ որ մի սուպերմարկետ էլի։ Հա։ That's what it at գորտիքա կազմը իրականում ելի ֆանտաստիկ աշխատող է որովհետև ելի հոկեբանական առումով մարդ կանց մոտ այդ երբ որ ես բոլոր հնարավոր դեպքերում ասում եմ որ մարքեթինգը ինքը իր լալու process-ը, ասես թե քեզ սիրում են, այդ մարդը իրա վարկը կփոխի՝ իհոգուդ քեզ։ Իմայտը մենք հնարավորություն ունենք գործիքակազմը ավտոմատացնելով անցանալ, որ քեզ ավելի հեշտ ծիրեն քո նկատմամբ զգացմունքներ ավելի լավը լինեն, ինչի չանել, չէ՞։ Հա, լավ է հասում։ Հա, հասկա։ Լոգիկայի մեջ է։ Օկեյ։ Ալեքս ջան, մի նաև sense մի հարց, ընդհանրապես լինելով որ ցո ստարտափի հիմնադիրի շատ երկար ժամանակ IT ոլորտում աշխատելով, նա ինչ կարծիք վերաբերմունք ունես հայկական ստարտափ էկոսիստեմային մեր հայաստանում ստարտափերին incubation-ներին ընդհանրապես հայաստանում գործող այդ ոլորտի մասնագետներին ընդհանրապես ոնց է մենք շանս ունենք լուրս գալու դառնալու սիլիկոնյան հովիտ ինչ ինչ կովերաբերմունքը շատ դրական վերաբերմունք հա իրականում ես ալ նմանատիվ ոլորտ չգիտեմ Հայաստանում որքան մեծ համախմբվածություն լինի ասենք բոլորը ոնց որ ռեալը զգում ես որ բոլորը բոլորի քիքոնքին կողնացան ասենք ցանկացած հարցով չկա ասենք ինչ որ իրարից ինֆորմացիա թակցնել հա ասենք բոլորը ամեն ինչով կապակիսվում են եւ շատ մեծ սուպորտ հա ու այդ ես անձամբ շատ եմ զգացել ու փորձում եմ ոնց որ իմ ներդրումը ունենամ դրա մեջ ինչքանով որ ստացվում է ինչ վերաբերվում է կդառնանք սիլիկոնյան հովիտ թե՞ չէ ապա գան շատ լավն է հաստատ ցույցը ինքն է սпасում չգիտեմ կարող են սիլիկոնյան հովիտ չդառնանք որովհետեւ Հայաստանում ենք ու կարողա ճարժի իրանց նման դառնալ կարողա պետք է նենց անեն որ իրանք սկսեն մեզ նմանվել ի վերջո նենց որ իրականում այն միջավայրը որը կա հա ասենք խնդիրներ շատ կան ասենք չգիտեմ որ վենչուրային ֆոնդեր հայաստանում շատ քիչ են, հա, այսինքն կապիտալի հասանելիությունը եւ այլն, դրա մասին շատ են խոսում, բայց ամեն դեպքում կա եւ նույնիսկ պետական աջակցությունն էլ կա եւ գրանտեր, դաբետեսակի այդ մաչ մեչինգ գրանտս, որ մենք truth-ը համ առօրինակ ստացել ենք ում ես մի տարի ինքը օգնելա որ բավականին լավ զարգանանք։ Կարծում եմ, որ բոլոր նախադրյալները կան, ուղակի ոնց որ սկզբնավորման փուլում ենք դեռ մեծ հաստանակներ արჩվում են բայց հիմա էլ արդեն կան այնց նախադրյալներ որ ունենց լավ ստարտափներ կան հիմա որ ես տեսնեմ որ միանշանակ իրենք արդեն գլոբալ հայթնի կամփանիներ են դարرل ուղակի դեռ այնց ոնց որ մենք աչ հանային հլը հայթնի չեն այդքանը օրինակ նախորդյուրերից է արտավազդը կրիսպի արտոն ը ու տենց խոսում ենք CRISPR-ի հաջողությունների մասին իրականում այստեղ ես շատ նկատեցի այդ հայկական ստարտափ էկոսիստեմայի աջակցեն ու տենց մնացած բոլորներն էլի իրականում հինգը սենց ինչ որ զգացվում է որովհետեւ եթե մի հատ ինչ որ հայկական ստարտափ օրինակ ը՝ product hunt-ում ալինում, product of the day-ալինում, մեկ էլ տեսնում եմ ես բոլորը շեյր են անում, ասենք շեյրանողները հենց հակական ստարտափերի թոփերն են, այս ամենավերջին երևի 헥սոմետրի թազա գործիքներ, որը որտենց սկսեցին շատ շեյր անել, ինչով էլ այդ հայկական ստարտափերի այդ փոխօգնությունը ես տեսնում եմ կստացի ես նաև ինչ որ առումով ես տեսնում եմ երջանկահիշատակ Կարեն Վարդանյանի նաև ներդրումը, որով հետև տարբեր סենց סטארտափ եւ IT ፕሮጀክտների հիմքում կամ այդ միավորումների հիմքում, հենց իր նախաձեռնություններն էին ընկած, DRVS 2010 10-ի, 10, 11, 12 թվականերին IT club meeting հենց Արման Աթոյանի հետ է տեղի ունեցած, մայթի club meeting format-ներ Ամերիկյան համալսանի բուֆետում Ալեքս Մանուկյանի վրա Իռ, ու հենց Կարեն Վարդանյանի, այսպես ասած, խորհուրդությամբ էլ այդ process-ները իրականացվում, էլի։ Այդտենց և, եւ մի հատ էլ կներես Ալեքյան, մի հատ էլ սենց հարց հարստական բանականության մասին, ընդհանրապես կո մոտեցումները, պատկերացումները եւ ամենակարևորը հնարավորությունները եւ հնարավորությունները ընդհանրապես ներդրման retention force-ը։ Հա։ Այդ տեխնոլոգիաների դրա մասին քուզեմ մի քիչ խոսես, որովհետեւ չգիտեմ, ինքը ֆուտուրիստական է, բայց կարծում եմ, որ ապագանն էլա դրա հետ ուղակի կապված։ Հա, լրիվ համաձայն եմ։ Տես իմ իմ կարծիքով ինքս էս համ շատ հզոր գործիք է իրականում որ այդպես դառնա հասանելի բայց մյուս կողմից ինչ որ առումով ինքը հայփի մեջ է երբ որ բարձ կարելի ասել ալգորիթմերը ռեալ հա ասենք այդպես machine learning-ի մեջ ինչ որ այդպես ալգորիթմներ որոնք ցենց դրանք համատվում են ինչ որ արհեստական ուղեղի հետ որը իրականում մենք ter dance shot heroink, ha, ասենք մենք կարանկ ինչ-որ հարցեր լոկալ լուծել։ Բայց դա ազարգանում է իհարկե, հա, ասենք։ Ոնց որ իմ իմ vision-ը ворցած enor enoran generative set խոսում է, բայց յանք ոնց որ արված այսպես 3D, AR vest այդ ուղություններից են, հա, ասենք ու կինո սպեցեֆեկտներ եւ այլն եւ այլն։ Մենք ասենք ոնց որ ամեն ինչ գնում է նրան, որ այդ ամբողջ գործիքները եթե դեգել օրինակ AI-ա մտնում, հա, իրանք շատ հասանելի են դառնում, ասենք դու կարող ես ասենք կարա ապագան մենս լինի, որ չգիտեմ, քանի տարուց, ասենք 30-ը ենք, հա, որ դու քո համակարգչի վրա ողակեսից միած սենար գրես, միանգամից ինչ որ ֆիլմ սարքվի կամ մուլտիկ ռենդեր լինի ավտոմատ, հա, ասենք այսպես, նայ։ Ասենք там ասեն դու մտածես ինչ-որ այն որ real time real render forestum կա է դհնարավորությունը իրական դու սցենան գնում է ինքը իրա մոտից գտնում է այդ այդ սենա վերում է ու ստեղծում է cause factorը et go go gor vartaniany ոնց որ թիմներ դրա մեջ մասնակցել հայես է տես լավ տեղակ եմ իրական որ այդպես հավեց բանային սարքել բայց պատկերացրու ավելի այսպես ֆուտուրիստիկ որ դու նայես մի հատ ֆիլմ անիմացիա, որը մենակ դու ես տեսնելու, այլ երբեք ոչ մեկ չի տեսնելու, որտեղ ինքը real time հիմա render-ալ, ոչ որ ոչ որ սցենարն է, որ ինքը զգացել է կող տրամադրությունը ինչ հատ, ամեն ինչ մի երկու հարց հատվել որ հաստատու՞ն դու ի՞նչ ես ուզում տեսնես, ու քեզ միապես շատ հետաքրքիր մուլտա ցուստալի։ Օրինակ, հա, ասենք, ասենք այս տեխնոլոգիաներ ինչ տվում է, շատ Օրինակ ֆիլմ, մտած Natural, Inception։ Հա։ Ֆիլմը ինքը դրա মালցին է, չէ՞։ Հա որ շատ աշխատանքներ, որոնք մենք հիմա անում ենք ձեռքով կամ նույնիսկ համակարճի վրա ու պահանջվում մտքի աշխատանք, հա, նույնիսկ դրանք են ավտոմատացնելու, ավտոմատացվելու իմ կարծիքով, մանավանդ որ դրանեն միացնում էս է նեյրոլինքը, հա որ Էլոն Էլոն Մասկնա դրանով զբաղվում եւ Facebook-ում է նմանատիպ ծրագիր ունեն եւ այլ ˌկազմակերպություններ որ կարողանած ոչ թե type անելով համակարգչի հետ shopface-com-zen-ով, հա, այլ ավելի, հա, որովհետեւ մեր մատերը իրական ոնց որ ինքնահաստնում է Elon Musk-ն ասենք շատ սահմանափակ արագություն ունեն ինֆորմացիան տեղափոխելու։ Ու իզ եթե ասենք ցրագրավորման ոլորտից հիմա օրինակ բերեմ, թե ինչ է հնարավոր կլինի, եթե դա օրինակ կրծեն, այսինքն չիպավորումը էլի, որը ինքն իրական։ Ինչ ջենջը։ Ավելի երկար կողմեմ ու արդի վերսիան չեմ մասնացի զուքավ բագոտ լինի, բայց երկրորդը։ Ամիշտ երրորդը ամենա լավն է ելնում, էլի վերսիաները տեսանք իրենք։ Ամենատած զարգացածը։ Ես կդնեմ հաստատ է, եթե արդեն այդքան ծավ չնեմ, որ չհասնի իմը չի աշխատում, եւ ինչ հնարավորություններ է դա օրինակտա, հա, եթե միասնես այդ մտքի կարդալը եւ AI-ը, որ առունակ մենք կոդային գրում զերով, այսինքն ոչ թե կոդ գրենք զերով, այլ ասենք նստենք նայենք էկրանին, ասենք հա, այստեղ մենց այս ինչ-որ բան եմ ուզում, ասենք մտածածը, ինքը կոդ է այդ սարքի, էլի։ Իդեպ հենց եթե չեմ սխալվում, այսօր թերեկ Facebook-ում տեսնյութ էր, որտեղ որ artificial intelligence-ը մի հատ կոդ էին գրել, որը որ կոդ էր գրում ը ու տենցը մեր շատ լավ գործընկերներից մեկը որ ցրագրավորման ոլորտում տենց գուրու է գրել էր տենասես կոդ գրող կոդը իր գրած կոդերի մեջ բագ գտնում ա թե չէ։ Չի կարա որովհետեւ դե մետա պտի լինի չէ ինքը։ Ահա, մենք տենց ինքը իրա մասին ոնց է չի կարա իմանա դեմի հատ մի հատ այդ օրինակ տենց բանկ արի չէ որ ստեղծել էին հարեստական լեզու այսինքն ոչ թե հարեստական լեզու այլ երկու հարեստական բանականությամբ բաներ համակարգեր է ստեղծել ը որոնք որ իրար հետ սկսել էին շփվել ու ինչ որ պայից հետո իրանք ոնց որ թաزا լեզու էին որինել իրար հետ շփվելու ու անցել էին լրիվ ուրիշ տիրույթ, հետո մարդիկ տենց խառնվել էին իրար համակարգերը շատ down էին արը, որտեվ մտածել էին թե սուդնի ձեն արդեն հեսա գալույ է էլի այն տերմինատորի մեջի Այդ իրականում ոնց որ տենց մեդիանը ներկայացրի, դա Facebook-ի էքսպերիմենտներից է, դա տենց խալվում, հա, իրականում ինքը շատ բարձր գրոցեսը այն դե եթե չեմ sıխալվում բանակցություններ երկու կլասիկ ինչ որ խաղերի տեսությունից երևի հաչ չի էլ սկսալվում ոնց որ երկու բաներ որ պետքա փորձեմ բանակցությունների միջոցով իրանք երկուսն էլ գտնեն մի հատ լուծում որ երկուսին էլ հարմար լինի այսինքն win-win situation գտնեն ու իրանք ուղակի ինչ որ ոչ թե լեզվային հորիներ գրոբակացալ տես ներկայացնեմ այլ ուղակի չէ բարերը իրար այտենց հոսալու ձև էին մտածե կոպիտ ասած, ասեմ չեմ հիշում, դինք չէին փոխում իրար, խնձոր էր մեկտালি մեկը եսիմի, ինչ, այնպես ասենք Որ որ չէ գրում էր երկու հատ խնձորտ, այսինքն խնձոր խնձոր ու ես իմինչ տենց ինքն է պատասխանել ընդեն մի խոսքով տենց ո՞ր էր հարցը ակամայից դեստը ասում դրանից գիտե ակամայից դիտաս ինչի հիշեցի ան բանի մեջա չէ ոսկե հորթի մեջա ինչ չէ որ պանիկովսկին ու շուրա բալագանովը իբդով էս չէ իբդով էս իբդով էս ո՞նց երևի այդ այդ տիպի բանականությունն ա Okay, ի՞նչ վերաբերվում է հարցը ոնց ու հետ վեր վեր passivation retention force-ում, հա, ի՞նչ է սпасվում։ Ու ոնց որ նայ AI-ում իմ կարծիքով գիրառությունները դա հիմա թվում է թե batch process-ա, բայց իրականում ես ինքս որպես, չգիտեմ, այնց ծրագրական փորձից թե ինչից, այնց իմ համար այնց ոնց որ կարծիք ունեմ, որ դա իրական batch-ի, եթե դու ինչ-որ կոնկրետ մոդել ունես, որ արդեն մարտի գտել են լուծումը, հա, այտենց հետի գիրառեստը ծրագրում ունենաս AI հնարավորություններ կող ծրագրում բավականին հեշտ գործ է։ AI այտենց ոնց որ դժվար մասը, այտեն research-ն է իրական, որ ասենք paper-ներ են գրում, հա, ասենք ինչ-որ նոր բաներ են հայտնաբերում, թե ալգորիթմներ, թե ոնց կայլա train անել նեյրոնային ցանց կամ ասենք ինչ տեսակի նեյրոնային ցանց արկեն, որ նմանատիպ այս խնդիրը ավելի լավ է լուծում եւ այլն եւ այլն։ Այդ դրանք аվելի շատ ոնց որ ռիսերչ է իրօք, հա, ասում կու չգիտեմ, շերլոկ հอมսի գործ է սանուն կոպիտ ասած, հա, եթե դատայի մեջ մենք մังկա, իսկ retention force-ում իրականում մենք արդեն ունենք պատրաստի մոդել, որը պետք է շուտով ներդնենք, խոսքը churn prediction-ի մասին է, այսինքն մենք փորձենք կանխագուշակել, եւ ինչ որ հաճախորդ հաճախորդներ, հա, վտանգված են, այն իմաստով որ յան կավաչ վերադառնան որպես հաչախորթ, հա, իրանք հավանաբար լкելեն, հիմնվելով իրանք նախքին wark-ի վրա եւ ոնց որ նախքին data-ի վրա, սովոր մահական, ասենք ինչ որ մի բան փոխվում է իրանք wark-ի մեջ, հա, տարբեր ֆակտորներն են հաշվի առնում, օինակ, չգիտեմ, այտենս feedback-ը այենց հաջողականությունը եւ ավերջի այդ ցեղը եւ այլն եւ այլն։ Հա, մենք իրականում այդ պրոյեկտում այդ պրոյեկտի հարաբով դարձավ AI incubation-ի այդ ծրագրի համանեն, որը Smart Initiative-ն է կազմակերպել։ Մենք այդ ալգորիթմը շուտով գներ դնենք, որ արդեն ոնց որ մեր CRM-ում ցույց տան ք, չի դեմ, կարմիր կետով, հա, որ այս մարտը հավանաբար risk eye zone-ն այս ու մա իրան պետքա լավ նայել։ Ավելորտանգեր պետքա գլուխը տենց մասաժանել։ Հա մոտակա, ասենք դու դուք ունեք անվճար մասաժ։ Անտեղ կորցել, որ կորցել ես արդեն հաճախորդին, ավելի դժվար է դա վերականգնել, քան եթե չես կորցել։ Դա մի քիչ իրարություն։ Մյուս մասը, որ մենք անպայման խորանալու ենք, դա մեր բոթի, chatbot-ի NLP skill-երը բարձրացնելն է, այսինքան որ ինքը կարողանա մարքեթինգային լեզուն այ- էլ էլին հիմա էլ հասկանում, բայց ոնց որ սարկել ավելի իրան այնտենց շատ մոդիկ մարկային շքման, հա, որինքա։ Որ կոնտեքստն էլ հասկանա օրինակ։ Կոնտեքստը հասկանա, հա, եւ կարողանաս մի կոնտեքստից մյուս կոնտեքստի անցնես, ինքա հասկանա, ինչի մասն է հիշի, նախորդ խոսակցությունները ինչ բանալություններ ունեցել, շատ այնտենց հետarchive խնդիրներ կան այդտեղ։ որոնք էլի մենք ուզում ենք ներդրենք մեր համակարգի ալգորիթմը։ Թոյն տոն ու ոգե, ցած ասեմ ինքը կլինի ֆանտաստիկ գործիք մարքեթոլոգների համար, երբ որ դու կարած բալկեշնով միաժամանակ շատ մեծ հաճախորդների բազա կոմունիկացնես, որտեւ եթե մի հոգի SMM շիկնես տասնես որ Facebook-ով այդի պատասխանի այդ նամակներին, կարողա տենց օրը իրան չհերիքի, էլի դրա համար S tessankyun-ից հատկապես մեծ քանակությամբ հաճախորդների հետ աշխատելու դեպքում ը կարծում եմ որ ինքը այս քթած լույսում է չակերտ է որ ասած օքեյ ալեքս ջան մենք որ խոսենք մես տորմուս ջանը մենք հակ խոսենք բայց արդեն որ մայրա մի ժամ մի ժամ 10-15 րոպե զրուցում ենք նա իսկապես շատ հաճելի է, շատ հետաքրքիր է, ամենակարևորը ուսուցողական, որովհետև միշտ ամեն անգամ նոր ինչ-որ հետաքրքիր բաներ ծած հայտել, իսկապես շատ հետաքրքիր է ու շատ կարևոր։ Մի հատ վերջնական ծած հայտումն եմ ուզում անել այդ թիկունքիդ հետեվի գրքերը միաց ցտաց ինչ գրքեր են ու դիտի ով է կարդում։ Այս մի մասն է գրքերի, իրականում։ Դու կոնկրետ կոնկրետ նրանք, որոնք որ ամենամոտիկ են դրած այսը ռեդալյոյի պրինցիպլսնա որը ինքը ընտիրագույն դիրքա ես իրան չեմ վերջացել որտեւ ինքը շատ հագեցած է ես շատ լավ ու իրան սկսել եմ կարդալ բայց ասենք ինքը ոնց որ հանե գիտարան լինի եթե տենց կարելի ասենք ասենք այդ մարթու ասենք պատկերացրու ասենք սենց ինչ-որ մի հատ հատվածը ու եսի պետք ես է այդ կի, կարդալ պրոստո ոչ թե կարդալ կարդալ ու մարսել հա շատ շատ ընտիր դիրքա ահա հաստատ բոլորին խորտ եմ տալիս անկախ բաղմունքից մյուսը էլ կլասիկա է կոչվում է բան the art of war is sun tsu հա ինքը շատ հայտնի հա շատ հայտնի դի귿ա ստրատեգիայի մասին դժվար է կարդացվում ճիշտն ասած հայերեն վերջածել եմ ես դրա ռուսերեն տարբերակն եմ փորձել կեսից առաջ չգնաց հա ըհը Պալսանտանը օրինակ մի հատ تنس գաղապարքա, որ ինքմեջ շատ լավ տպավորվերա, որ ես չգիտեմ, որ تنس այս կյանքիprincipa principa դարը, որ մի հատ օրինակա բերեմ, որ ասումա թակավորը հիվանդանում է, եթե չեմ սխալվում, ու تنس կանչում են ամենալավ բժիշկին, ըհա հետո ասում են դու ես ամենալավ բժիշկը ասում է չէ իմ ախպերն է ամենալավ բժիշկը ասում է բայց քո ախպերը ոչ ոչմե՞ք չի ճանաչում քո ախպորը ու ինչ ենք ամենալավ բժիշկը որովհետև ասում է ինքը հենց ի սկզբանե չի թողնում որ հիվանդություն առաջանա դրա համար ենք ամենալավ էլի բայց դրա համար իհարկե հိုက်նի չի բայց հետաքիղ գաղափարներ կան որոնք շատ լավն են էլի հա այս մայնդսեթը կարծացել եմ ամբողջությամբ շատ հետաքրքիր դիրք է այս fixd ու growth mindset-ի տալբերության մասին է թե ը որը քեզ ու կարա տան ու իրականում հա ասենք եթե դու fixed mindset ունես դու ոնց որ չես ཐողում որ ինչ որ փոփոխություն կարող ունի քո կյանքում լինջփինը չեմ կարդացել դեռ սեդ գոդինի purple purple call-ն եմ կարդացել ինքնտես մարքեթինգի սեդ <ikke> հայձնի հեղինակներից հա լինջփինը ավելի շատ նրա մասին է թե ինչպես ռեզյումեներից էլի զուր գիտեմ ինչպես դառնալ անփոխարինելի ասենք աշխատատեղում Եվ այս մյուս դիրքը uh, misbehaving, sa uh, behavioral economics-ի մասինա, որը uh, իրականում շատ հետաքրքիր է, ես կեսն եմ կարթացել, uh, բայց այնտեղ ասենք մեր irrational մտածելակերպի, sense հավակած է, թե ինչքան մենք մարդը կարա irrational լինի իրականում ненց սիտուացիաներում, որ ճոր uh, դրամանառությունը uh, պետքա հախտի, բայց չի հախտում ու դրա համար ոնցոր կա клаսիկ էկոնոմիկաիջ ու հա եւ հիմա ապա behavioral economy որը իրականում հա ժամանակակից ու հաղթում է մնացած տեսիորիաները հա հասկացա всё դույներես վերջը հատկապես հետաքրի master class-եր ուղությունների մասով ալեքս ջան շատ շնորհակալ եմ քեզնից որ ժամանակ հատկացրեցիր եւ ըստ ասած միասին խոսեցինք այս թեմաներից այսկապես ասում եմ շատ ուսանելի եւ հետաքրքիր էր ուրախ կլինեմ որ retention forces արգանա, չգիտեմ, որ հաջողություններ լինի, նաեւ միասին բոլորով կուրախանանք կվոքեշն չենք, հաջողություններով, վոքեշնչենք հաջողություններով ու տենց իսկ վեր, ամենավերջում ես կուզեմ որ որպես ասենք ստարտափեր, որպես արդեն գਾਇացած ընկերությունների, դիջիթալ ընկերությունների, development ընկերությունների հիմնադիր, ղեկավար ը քո խոսքը ուղերձը ուղես բոլորեն 2000-երին ովքեր նոր-նոր են սկսում էս ոլորտում քայլեր անել ինչ մի քանի տենց չի ասեմ 2-3 բայց ինչ հիմնական գլուխավորի բանի վրա ուշադրություն դարձնեն որpիսի իրենք լինեն լավ պատասխանատու ամենակարևոր նպատակասլած աշխատակից ինչի՞ չէ նաև ստարտափեր ինչի՞ չէ նաև հաջորդա ենթրեյներ Utens uhm Ko Ko Vision-ը, Ko խորհուրդները, որոնք որ դուք ուզենաս 10 նոր սկսող երիտասարդներ դի։ Ա մերսի Արտակ ջան, նախ ես եմ շատ շնորհակալ որ ցենս ստացվեց Ko այս հաղորդման մեջ մասնակցել, հա, իրականում շատ հետաքրքիր է ինձ ել Զուծելը հը մեծ բավականություն ստացա շատ կոմդքերից մասնավորապես հա այտենց իրոք ինձլային շատ հետաքրքիր եւ նոր բաներ իմացա իսկ ինչ վերաբերում է խորտին ճիշտ ասած ավար շատ պատասխանատու բան գոլոր դժվար գործերը կողում ենք հյուրերի վրա հա ի՞նչն է մեխանի երևիprincip-ը որ որոնցով ես փորձել եմ չարժվում որ օրինակ որ երբեք դա դարեն սովորել անկախ ամեն ինչից, հա ու կապչունի ուres ու հասել միշտ ոնց որ تنس պետքա համես լինես այն ինք քո գիտելիքները որովհետեւ իրական աշխարհի գիտելիքներն արվերջ են ու փորձես ավելի բաց լինել նոր նորությունների։ Երկրորդը որ ընդհանուր ոնց որ ասում են ով որ դանդաղ է գնում, բայց ստաբիլ, հա ինքը իրական հախտում է, եթե ինչ-որ تنس արան գնացող process-ներին, հա, تنس մի խոսքով պետքա կայուն լինել այն ամեն ինչում, ինչ անում եք, capchuny ինչ է կանոն, եթե դի귿 կարդալու մասնաօրինակ, հա մի edge օրեկան հաստատ գಬೇրի նրան, որ այդ դի귿ը կավարտվի, իսկ եթե, ասենք, մի օր կարդակ, չգիտեմ, ես ասելքի այտոն ելջ գերադարնակ այդ ել դեպիք չի ավարտել այսպես ասած հա ու այդ ամեն ինչ ու մա տենց ցանկացած գործ ուղակի պահանջումա որ դինես ցենս կաթիլ արկաթիլ ամեն օր մի միքայլ առաջ գնաս հաստատ հասնես քոzas նպատակին կարծում եմ երևի թե այդ քանը հա ելի հաստատի կհիշեմ քասեմ բայց հիմա է դամ ուտքից գալիս չգիտեմ հասկացա Ə, շատ շնորհակալ եմ Ալեքսանդր ջան, էլի որ ժամանակ հատկացրեցիք։ Ես ես հիշեցնեմ իր ձի դիտորներ, որ այսօր վա մեր Zoom room-ի հյուրներ Ալեքսանդր Ադամյանը, Retention Force-ը ստարտափի հիմնադիր ստարտափը ըստ էության ռիթեյլ ոլորտի հաճախորդների հետ հարաբերությունների ձևավորման, հա կարող եմ ինձ ասել, հաճախորդների հետ հարաբերությունների ձևավորման, ամենակարող է հաճախորդների հետ վերադարձ լուսն ապահովող գործիքակազմ ունեցող chatbot-երի միջոցով գործիքակազմ ունեցող համակարգ է ամեն դեպքում բոլոր retail business-ներին, սպասարկման business-ներին առաջարկում եմ, որ գոնը մեկ անգամ փորձեն հասկանան, որտեվ ինքը 14-որսօրյա real ժամանակաշրջան ունի։ Հետո եթե օգտակար չլինի, չեք հա կօգտagorցի what feedback-ը թողեք, դրանով էլ product improve կանեն, չէ՞։ Հա, հաստատ։ Ամեն դեպքում կարծում եմ, որ ը նման տիպի մարքեթինգային լուծումներ տվող ստարտափերը իրականում շատ կարևոր են, որովհետև իմ ոմենք քթեվակոխում ենք մի հատ այնց ժամանակաշրջան, երբ որ կոնկրետ վարկակցային performance-ը շատ կարևոր է, որ մենք ունենանք առաջ ո՞նց է ռեստորանն ասում, երթողի ռեստորանի մասին իմանանք, կգանի մոտ ճավաբել կուտեն, հիմա ասում է ինձ թե ի՞նչ ռեստորանի մասին իմանան, ի՞նչ ճավաբը ծախեն այս տեսանկյունից գործիկը կարծում եմ որ շատ օգտակար կարողալ լինի կրկին անգամ շնորհակալություն քեզ ալիկ ջան եւ հիշեցնեմ որ մենք կհանդիպենք եկող երկու շաբթի եկող երկու շաբթի եթե շատ եթե դա քրքիք՝ հյուրենք ունենալու առիժմ չփացեմ փակագծերը տենց բարի հաճելի երեկո տոնից դուրս գալուս դիմակները չմորանա կարողջ ղեղեք շնորհակալ եմ շատ արդեցել շատ արդեցել եմ Հաջողություն կհանդիպենք։ Այժմ